Հարակից զեկույցի համար կենտրոնական ամբիոնի մոտ եմ հրավիրում Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահին։ 20 րոպե ընդմիջում, հարգելի գործընկերներ։ Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, անախորժ իրավիճակ էր առաջացել և մեր ընդդիմադիր մամուլը անմիջապես վերնագրերը դրեց, ում պատճառով տեղի ունեցավ այս խոչընդոտը։ Ասեմ, որ ենթադրում եմ, որ իմ պատճառով ա եղել, որի համար ներողություն եմ խնդրում թե կառավարությանը, թե մեր գործընկերներին, բայց միաժամանակ ուզում եմ նշեմ, որ մեր քարտուղարությունը արժի, որ ավելի ուշադիր լինի, երբ որ ելույթ ունեցողից հետո անմիջապես ես պետք է ունենամ, գոնե դուրս գալուց ինձ պետք է զգուշացնեիք։ Այստեղ ես ընդունում եմ իմ մեղքը, բայց նաև նշում եմ, որ դուք թերացել եք։ Հարգելի քարտուղարություն,